Իսկ հիմա խնդրում եմ դիմավոր եք իմ ամենասիրած երգչուհիներից, ամենատաղանդավոր մարդկանցից մեկին, ով վերջերս Ուկրաինայի ձայնը նախագծում դարձավ ֆինալիստը՝ Բույս Արտյոմ։ Շատ լավ, շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, բոլորի տեսնում եմ։ Փոխադարձ, շատ ենք քեզ սպասում, գիտես, որ մենք քո բոլոր հաջողությունները կիսում ենք սրտանց, այս անգամ ամբողջ հայ ազգի սիրտը թրթռում էր ամեն անգամ քո սրտի պես, երբ որ դու բարձրանում էիր Ուկրաինայում բեմ։ Եկեք մենք ծափարենք սրտուկին, ես… Որտեղ ամեն մեկը տունը սենց անում էր, բայց հիմա բոլորս հազիվ իրար հետ առիթուն ենք այս ֆինալելու։ Ապրես քո անցած ճանապարհի համար։ Դե հիմա մի քիչ պատմի, էլ ինչ փոխվեց քո կյանքում, գնացիր, այսքան բան տեսար եկար։ Ուկրաինի ժողովուրդը դեզ ինչպես դիմավորեց։ Չես պատկերացնում, այնքան բան եմ սովորել։ Հիմա մնում է այդ ամեն ինչը կիրառել։ Ինչ, օրինակ, փորձի մասով, թե ուկրաիներեն ես սովորել, թե սալ ես սովորել պատրաստել։ Չես սովորել եմ իրենցից, նախ պրոֆեսիոնալ մարդկանց հետ եմ աշխատել։ Իրենք ամեն ինչ այնքան հաշված, այնքան երկար են մտածում այդ Միքայելյաններից, դա այդ շատ դուր է գալիս, ես ասում եմ այդ ամեն ինչը տեսնել։ Շատ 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 են մտածում։ Չէ, ես էլ որ տեսակով մի քիչ տենց եմ։ Ինձ դա ոգևորում է, ես հասկանում եմ, որ ես միակը չեմ։ Իսկ հիմա խնդրում եմ մի քիչ, գիտես ինչից խոսա, մեզ համար արդեն ոնց որ թևավոր խոսք է դարձել, թե դու ինչ մեթոդով ընտրեցիր պատապին, դու ասեցիր իմ սիրտը ընտրում է պատապին։ Ուզում էի հենց իր հետ, բայց ասեմ, որ նախքան այդ մտածում էի, որ Ջամալան, միգուցե, բայց… Բայց սիրտը ընտրեց պատապին։ Բայց սիրտս, այո, ու միանգամից որոշումս փոխվեց, որի համար շատ ուրախ եմ։ Սիրտը ընտրեց պատապին, մի տեսակ, գիտես, սիրտը դա չալաղաճ բան տես ման, չի հիմնականում ուզում, պատապի… Պատապն էլ է մի քիչ չալաղաճ։ Բայց կյանքում ուրիշ էլ ինչ բաներ ասի սրտի կանչով քո մոտ, օրինակ հագնվելուց սիրտը սվիտ էր ուզում, կա տենց ինչ բան։ Իհարկե, բոլորի մոտ էլ կա, մոտ էլ է լինում սիրտս, դե այդ խոսք է, դրա համար այդպես ասում, բայց… Չփոշմանեցիր, որ պատապին ընտրեցիր։ Ոչ։ Այդ տղաների հետ Գարիկ ջան, քո հետ փորձ ունեցել եմ, բախտ վիճակվել է, որի համար շատ շնորհակալ եմ։ Ես հասկանում եմ, որ աղջիկների հետ, աղջիկներին ավելի հեշտ է տղամարդկանց հետ աշխատել, դա միանշանակ ճիշտ է։ Իսկ փորձ ունես աշխատելու աղջիկների հետ, ինչ որ տենց նախանձի բանի բան, ինչ որ բաներ է լինում ընթացքում աղջիկների հետ աշխատել։ Ինքը իրաշորից բաց շորա քեզ ընտրում, որ հագնես։ Չէ, աղջիկների հետ էլ է շատ հետաքրքիր աշխատել, բայց եթե ֆորմատում դու ընտրում ես պրոդյուսեր, շատ ավելի լավ է, երբ որ տղամարդ է լինում քո հետ աշխատող մարդը։ Դե մենք արդյունքը տեսանք, հիմա ճիշտ է, ինչ որ դրամաբանություն կա, որտեղ դրա արդյունքը տեսանք։ Լավ, ես հիշում եմ մի տխուր պատմություն քո հետ կապված, սկիզբը տխուր, վերջը իհարկե լավ, հաղթական, որ 7 տարեկանում քո վոկալիստը ասել էր դու տենց է երգչուհի չես դառնում։ Գարիկ, բայց դու միշտ շատակում ես։ Որը չի կարելի տենց սխալվել, էլի ասեմ։ Կանա մի քիչ։ Մի քիչ։ Բայց այդ տեսակ, իսկ ինչի՞ է։ Ես ճիշտ ասած չեմ հասկանում ինչու, բայց երևի թե իմ վոկալիստը չէր բացահայտել ինձ ու իմ ձայնի խզոցը իր համար թվում էր, ես միշտ հիվանդ եմ կամ միշտ ինչ-որ ճիշտ բան չեմ օգտագործում երկրից առաջ։ 7 տարեկան երկան ինչ օգտագործում։ Չգիտեմ։ Սխալ կաթ, ինչ է, 7 տարեկան երկան կամ սխալ ձու։ Լավ, հիմա կասես ուկրաիներեն սովորեցիր մի քիչ։ Այո, բայց ինչ դժվար տրվեց այդ լեզուն։ Կարող եմ ամենահեշտ բառը ասեմ։ Չասես պրիվետ։ Չէ, ձյակոյու, շնորհակալություն։ Ինչ? Ձյակոյու։ Ձյակոյու։ Շնորհակալություն եւ я тебе кохаю։ Ես քեզ սիրում եմ։ Իհարկե, մեր մոտ մի քիչ, մի քիչ լավ չի լսում։ Բայց Սկզբից որ բոլորը այդպես ամբողջով քեզ այդ գորում էին, չէ՞ նեղվում միտես։ Սկզբից մի քանի անգամ նեղվեցի, հետո արդեն հասկացա, որ ախր պետք չի։ Իսկ քո իմ ամենասիրած երգերից մեկը, եթե կարող ես երգը, այս ընթացքում ավելի պոպուլյար դարձավ, երբ որ դու Ուկրաինայում էիր։ Մարդիկ երևի մտնում են ընդդիմում։ Այո, դիտելությունը YouTube-ում ավելացավ, դիտումների քանակը։ Եվ իհարկե շատ շահարկում էր սկզբնական շրջանում, որ ես շատ հայտնի արտիստ եմ, այդպես էին ինձ այնտեղ ասում, բայց ես բնականաբար, չգիտեմ, ես շատ հայտնի եմ, շատ։
Այստեղ ես չգիտեմ, ինձ թվում է ես դեռ լիքա անելիքներ ունեմ, որպեսզի հասնեմ այն գագաթնակետին հայտնիության, որը որ ես պատկերացնում եմ։ Հայտնի մարդիկ էլ շատ-շատ լիքա անելու բաներ ունեն այստեղ, հավատալ։ Նորմալ է, որ մարդիկ բոլորը միշտ աշխատում են իրենց վրա, իսկ կա ապագայում էլ ինչ-որ մրցույթներ, որ ուզում ես մասնակցես։ Ճիշտ ասած, դեռ չեմ մտածում։ Կարո՞ղ երկիչ է, չգիտեմ, ուրիշ։ Ինչ մրցույթ կարի։ Դու ուրիշ տաղաններ ունես, գիտեմ, Canon ես նվագում։ Այո, Canon նվագում եմ։ Այո։ Canon-ի, համաշխարհային Canon-ի։ Ես մրցույթներ շատ եմ մասնակցել Canon-ով, եւ ուղղակի արդեն մոտավորապես 6 տարի ինչ X Factor սկսեցի հաճախել մասնակցել, կներեք։ Մասնակցել ես Canon-ը սայո թողեցի, ցավոք։ Եվ հիմա դրա համար շատ եմ ափսոսում, բայց հաջողություններ ունեի։ Ես համոզում եմ, որ դու Canon-ով հիշում եմ ինչ-որ մի գործ անես։ Հիշում եմ, այն ժամանակ կարող էի, բայց հիմա մի քիչ դժվար է, որովհետև երկար տարիներ գործիքն է չունեմ, չեմ կարողանում նվագել։ Ափսոս։ Տանը չունեմ, այո։ Թե չեր մեծ հաճույքով։ Ափսոս։ Եթե ուզում եք օգնել Սրտուկին Canon-ը, կապ տվեք մեզ հետ։ Այո։ Մենք ունենք Canon-ն անձամբ։ Հաշվի համար։ Ինքեմ գրված։ Սրպույ, շատ հավես բան ենք ուզում քեզ հետ հիմա անցկացնել։ Ուղղակի ես հիմա մենյուի մի հավելվածի միջոցով պետք է պատվիրեմ այն ատրիբուտները, որ մեզ պետք կգա քո հետ այս հավես բան անցկացնելուց, ուրեմն մի վարքյան։ Բորշ, խաշլամի ջուր, լիկյոր։ Շնորհակալություն մենյուին, որ առաքեցիք այն բաները, որ մենք ամբողջ կյանքում չենք մոռանա։ Պատրաստ ես։ Ուրեմն ասեմ ինչ ես պատրաստել, քո ջան, այստեղ շատ տարբեր բաներ կան, ինչը որ ես թվեցի քիչ առաջ, օրինակ բորշ, խաշլամի ջուր եւ այլն, բայց կան նաեւ շատ համեղ բաներ։ Ինչու՞ եք կայանում խաղը։ Մենք ամեն մեկս երկու պինգ-պոնգի գնդակ պետք է գցենք բաժակներից, որևէ երկուսի մեջ, ինչ ընկավ, խառնենք իրար եւ խմենք։ Լավ էլի գարեք։ Ես եմ խմելու, այն այսօր լավ էլի գարի, համաձայնում։ Բայց դու կոնես սկիզբը մի հատ։ Չէ, մի հատ չէ։ Չխառնենք սկզբում։ Չէ, խառնում ենք, սերփոք։ Լսի, եւ բայց դու ունես, եւ ես ունենք մեկ դալիճի օգնություն։ Այսինքն, եթե չես զգում, իրոք կարող ես գնաս համեստորեն պաղատես դալիճից, իշխոր մեկը գա, քեզ օգնի։ Դու հիմա բոլորը գնալու են։ Ես հիսով եմ, որ չէ, որտեւ ես հաստատ ունենալու եմ կարիքը։ Չէ, բայց դու էլի սկսի գա։ Ես սկսեմ։ Չէ, դու սկսի։ Երկու գնդակ վերցրու, այո, եւ իմ քո ճաշակով երկու բան։ Սենց գցեմ։ Գցի։ Մեկ անգավ։ Ահա, այդ մյուսը։ Ահա։ Ես։ Չէ։ Ասել։ Ծավալ տղան դեմ ես։ Հետո։ Սան ավելանում է գետնից վերցած գնդակ։ Խաշլամի ջուրն է դա։ Հիմա եկեք տեսնենք ինչ է։ Թթվի ջուր։ Եվ Վալերիան կա։ Չէ։ Չէ։ Ռոբերտ կա մեկը, որ կխմի։ Արդեն։ Հա, էլի։ Չէ, ոչ մեկ չի ուզում, շատ հանգիստ է ստեղ նստի քնի սուրճ։ Գնդակը դու ես ուզում հանես, տարբերություն չկա այսքան չէ, ով ձերքերը կմտնի ասի։ Ամոս։ Սե, դու Չէ, չէ, չէ։ Չէ, քանե բացի, կարակ փորձեք։ Բայց նորմալ չի խմել, ասեք։ Նորմալ չի խմել։ Այ։ Գոնե մինչև վերջ։ Լավ, ձեր քեսը, քեսը, քեսը գոնե։ Ես կբռնեմ։ Մամայի զանգ եք էլի։ Չի թողում Վալերիան։ Ահա, դու մայրը դես։ No, no, no. Զար։ Այ։ Մենակ դու Որշը չլինի մնացածը։ Իստամբուլ։ Կբերես Սրպուկ ջան։ Ահա։ Ինչնա։
Չեմ ես։ Ինչնա։ Իրար կախ։ Ուշ։ Սպաս։ Խաշրամայի ջուր։ Ահան։ Բայ։ Սպաս եւ խաշրամայի ջուր։ Խաշրամայի ջուր, գարի, քեզ տեսնեմ։ Ինքը ինչ էր ինչի մասին ես երազել եմ, բայց։ Ահա։ Ոնց որ դու արեցիր, մի հատ շարիկ պիտի մնա մեջ։ Սպաս եւ խաշրամայի ջուր, հա։ Եսս գոնե բերած մեջ առանձնացնեմ իրանց առանձնի։ Չփասի մի հատ լավ խառնեմ, գարի։ Խառնի, խառնի։ Ոնց էր ինձ անում։ Այ հիմա դու պետք է։ Կոկնեք ինձ էս հարճա։ Ես ինչ հոպագալում եմ։ Ես ինչ բեծաբաշակում եմ։ Արիկ ինձ թվում է քիչ ես խմել։ Լավ, լավ։ Ոս օրամը քիչ կա։ Օջու։ Օջու։ Բայց լավ։ Որտե՞վ։ Ինչ սպորտը շնչես, համը գալիս է վերանը։ Դիք շնչես երևի։ Նան։ Բախտը չբերեց գարիկ։ Ուխ։ Բայց ոնց որ իմ բախտն է չբերել, սկսում եմ շատ հանգիստ մտածել։ Ահա։ Ուհ։ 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 Սանոմա արդեն։ Բալերը ինքն է։ Արդեն բարձ։ Չանում դուք։ Ես կտամ։ Շպրոտի ձեթ։ Կարեջուր։ Ահա, բայց իրանց պետքա խառնենք։ Դու ո՞նց ես իրեն շպրոտի ձեթը գարեջրով, թե գարեջրը շպրոտի ձեթը։ Կապ չունի գարիկ լծում։ Կապ չունի շպրոտի ձեթը ման գարեջրով, տենց։ Ոստաս չել չելալով ես։ Չէ, որ մետ հոտ քաշի, որ ախորժակը դվացի։ Բե։ Այդը դժվար է խառնվում։ Ահա, ոգևորում ենք սրփուկին։ Սրփուկ, սրփուկ, սրփուկ։ Սրփուկ, ավոր հոտ է գալիս է, ավորը։ Սրփուկ, սրփուկ, սրփուկ։ Դու քո։ Նորմալ, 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 դա կծահարում էր, դա։ Չէ, ես խմել եմ։ Միկում, միկում։ Չի խմել, չէ։ Խմել եմ։ Չէ, խմել եմ։ Չէ, չէ, չխմես, չէ, մենք կողքից տեսանք։ Նորմալ կում, նոր երաժիշտները չեն խափում։ Լավ տղաներ։ Ես բաղկան կամ կա։ Չէ, փուք։ Ես կում։ Շնորհակալ եմ։ Հա։ Որս կսմաց։ Որս կսմաց ավան։ Հասկանում եմ։ Այ։ Ինչա։ Սպաս։ Ուրախ եմ ես։ Սպաս է ինչի։ Ահա, բայց ես սիրում եմ սպաս։ Ես սկանյակոտ ինչ որ բանա չէ։ Հաց չկա, հաց օրինակ։ Հաց է։ Օ։ Ինչ։ Օ։ Խնձորի հյութ։ Խնձորի հյութ սպաս է։ Սպաս խնձորի։ Մենք սենց բաներենք։ Այո։ Խնձորի սպաս, նույնիսկ ինձ հանչում ես, ասեմ, հյուրասիրեմ, չէ, հաստատ չես ասում։ Մեն մեծ աչիկով։ Ասում որ հրաշալի մի բան, չէ՞։ Իսկ մեծ իհարկե ես, ամենալավ համադրություններ եմ կարծիքով։ Լավ չի։ Չէ։ Սրին ջուր։ Ա դուրս եմ։ Օֆ։
Այո, ես իրանում եմ։ Նախ ընտրած բաներ ունեմ։ Այո, այո, գույներից տենց։ Ահա։ Սա տակից սկսի։ Okay, ուզում ես նայես։ Ավելավ ես ինձ։ Երկուսն է մի տեղ, հնարավոր է։ Օրենքների մեջ գրած այս երկուսը մի տեղ է, երեք բաժակես խառնել։ Ռոբին Հուդը չէ։ Ատեն հասկանալի։ Էլի, սմանույն բանն է։ Հրաշալի բաներ են քեզ ընկել, շպրոտի ձեթ։ Ձեթ, ես ասում եմ, նորից շպրոտի ձեթը, հեռվից արդեն, սուրճ։ Լուծվող սուրճ։ Շպրոտի ձեթի համար ուրախ եմ, բայց խմելու ես նորմալ։ Եվ հիշի, որ ունես դալիճի օգնություն։ Չոտին հավես ու մեղ խառնում ես, վեջն ես արդեն, այո։ Արդեն։ Գնաց։ Հա, հոտը համաձայն եմ։ Հոտը։ Նորմալ, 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 նորմալ։ Այդքան չէ։ Այ։ Մի քիչ շատ խմեց իր սրբուկ։ Ամենավատը, ամենավատը։ Այդ ընկել է քեզ արդեն։ Ահա։ Օ։ Տեսքից համարյան նույնն է, ինչ որ խմում էին։ Արդեն խառնած ինչ-որ տեսքում։ Արդեն վատ է, գարիկ ես այդ ավելացնեմ։ Ահա։ Դու բեր։ Շատ վատ է, գարիկ, շատ։ Ինչ է։ Լիմոնի մզվածք։ Լիմոնի մզվածք, ուրախ եմ։ Եվ խաշլամայ ջուր։ Դու ծոր ես, ես հաճույքը ես պիտի վայելեմ։ Ոչ թե դու։ Մեկը չեմ ձգի հաստատել։ Ամենավատը, որ մատրիցս համել գալիս է շպրոտի հոտը։ Իմ մոտ էլ է այդ ամեն չի խառնվել իրար, հիմա լավ խառնենք, լավ։ Ահա։ Ահա, գնա։ Բայց գարիկ, ոնց էր դուրը տեք։ Ուստիս բոլ Ոչ շլավներ։ Սուրբ շնորհակալություն որ դիմացար, ես ինքս գիտեմ ինչի մեջով դու ինձ նոր անցար, ես գեղեցիկ ծառայել եմ։ Քեզ